2021 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքներով Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահների ձևավորած ուժերը մտան ազգային ժողով։ Խորհրդարանում ընդդիմադիր գործիչները որոշ ժամանակ աչքի էին ընկնում ոչ թե օրենսդրական գործունեությամբ, այլ ավելի շատ խորհրդարանի գործունեությունը խաթարող գործողություններով, հաճախ նույնիսկ վեճեր քաշքշուկներ հրահրելով։ Այս գործելավոճը շարունակվեց մի քանի ամիս, որից հետո ընդդիմությունը որոշեց բոյկոտել ազգային ժողովի նիստերը, իսկ որոշ ժամանակ անցել ընդդիմությունը խորհրդարանական կյանքը փոխեց փողոցային կյանքով։ Այս ընթացքում քաղաքական դաշտում սկսեցին ավելի հաճախ խոսել ընդդիմադիր պատգամավորներին մանդատներից զրկելու մասին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախաձեռնությամբ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնից հեռացվեց Հայաստան խմբակցության անդամ Իշխան Սաղաթելյանը, իսկ Վահե Հակոբյանն էլ հեռացվեց տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Այս պաշտոնանկություններից հետո ընդդիմադիր մյուս գործիչները սկսեցին հրաժարականներ ներկայացնել իրենց զբաղեցրած խորհրդարանական պաշտոններից։ Բացառություն կազմեց միայն ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության անդամ Թագուի Թովմասյանը, որը հեռացավ ոչ թե ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից, այլ հարազատ խմբակցությունից։ Այս իրադարձություններից հետո քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը սկսեց քննարկել ընդդիմադիրներին մանդատից զրկելու հարցը։ Քննարկումներից հետո, սակայն, իշխող ուժը որոշեց ընդդիմադիր պատգամավորներին մանդատներից զրկելու հարցով չդիմել սահմանադրական դատարան։ Զուտ տեխնիկական տեսանկյունից ներկայացնեմ, այս խորհրդով քննարկումը համարվում է բացված, բայց քանի որ այն պատգամավորները, ում վերաբերում է քննարկումը, չեն ներկայացել, ըստ կանոնակարգի քննարկումը տեղափոխվում է մեկ շաբաթ անց, բայց սա զուտ տեխնիկական մասն է, որը մեծ հաշվով այդքան էլ կարևոր չէ։ Ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշումը, որոշումը հետևյալն է, որ նշյալ պատգամավորներին մանդատից զրկելու վերաբերյալ ՍԴ միջնորդությամբ չենք դիմելու։ Ազգային ժողովի փոխնախագահի խոսքով սահմանադրական դատարան չդիմելու մի քանի պատճառ կա։ Մենք հարգում ենք ժողովրդի բոլոր ներկայացուցիչների, ամբողջ ժողովրդի տրված քվեն և հիշեցնում են, որ ժողովուրդը իր քվեով ձևավորել է մեծամասնություն և փոքրամասնություն։ Եվ մենք հարգում ենք այդ քվեն և կարծում ենք, որ ընդդիմության այս պահելաձևը և վարվելակերպը և փիլիսոփայությունը առաջին հերթին հենց իրենց ընտրողների համար պետք է խնդիր լինի, և կարծում եմ մեր ժողովրդի այն հատվածը, որը քվե է տվել իրենց, համապատասխան հետևություններ կանի հաջորդ ընտրությունների ընթացքում։ Սահմանադրական դատարան չդիմելու երկրորդ պատճառը երկրում կայունություն և համերաշխություն պահպանելն է։ Բացի այդ, ըստ Ռուբինյանի, մանդատներից զրկելը նիստերը բոյկոտող և փողոցային պայքարը տապալած ընդդիմության համար փրկողակ կլիներ։ Մենք կարծում ենք, որ եթե ընդդիմությանը թվում է, որ մենք պիտի դիմենք սահմանադրական դատարան և նրանց փախուստի փրկողակ նետենք ազգային ժողովից, նրանք սխալվում են, նրանք պետք է գլուխները կախ Կան ազգային ժողով, իրենք պիտի նայեն մեր աչքերի մեջ և չկարողանան կրկնել այն, ինչ այս ամիսներին ասել են փողոցներում և ոչ միայն փողոցներում, մենք էլ պիտի նայենք իրենց աչքերին և ասենք այն ամենը, ինչ ուզեցել ենք ասենք, ուզում ենք ասենք և ասել ենք։ Ազգային ժողովի փոխնախագահը նշեց նաև, որ եթե հաջորդ նստաշրջանում ևս ընդդիմադիրները չգան խորհրդարան, ապա կրկին առաջ կգան նրանց բացակայությունների հիմքով սահմանադրական դատարան դիմել չդիմելու հարցը, և չի բացառվում, որ իշխող ուժը վերանայի իր այսօրվա դիրքորոշումը։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։